Այն մեղադրանքները, որ պարոն Պապյանին մենք բարբերաբար լսում ենք, որ արդեն հոգրացրիք ձեր Վիլսոնով, այդ ամեն ինչը իրատեսական չի, կան իրողություններ, որ դուք հաշվի չեք առնում եւ այլն, այս թեման առաջանում է, երբ որ հասկանում են, որ ըստ էության, երբ որ քննարկում ա գնում, պրոֆեսիոնալ ձևով չես կարող որևիցե ձևով, որևիցե փաստարկ մերժել այն ամեն ինչից, ինչ որ մենք այսօր լսել ենք։ Ուրեմն արտաքին քննադատության են անցնում, ասում են, որ դուք ուտոպիստներ եք լավագույն դեպքում, որ մեր ժողովրդին տանում եք դեպի արկածախնդրություն, քանի որ իրողությունները այլ են։ Պարոն Պապյան նոր ասեց, որ այդ դա հանգեցնում է նրան, որ շատերի մոտ այդ կաթվածահարության վիճակն է առաջանում, դե հա, որ իրողությունները ես են, որ մենք ընդամենը ռուս-թուրքական ակցիայի մեջ ենք, ուրիշ ընտրություն չունենք եւ այլն, ուրեմն չարյած փոքրագույնը ընտրենք, լռենք եւ այլն եւ այլն, մանիպուլացվում է մեր հասարակական գիտակցությունը, այն դեպքում, երբ իրողությունը, իրատեսությունը, ռեալիզմը, այն ռեալիզմը, որը մենք ունենք, հենվում է, իսկապես մենք հասկանում ենք, որ այսօր մեր երկիրը իրապես պատանդի կարգավիճակում է, մենք գրավված երկիր ունենք, մենք հրեշի փորում ենք հայտնվել այս պատերազմից հետո, հատկապես վերջի 20 թվականի, սա ռեալիզմի նշան է, որ մենք գիտակցում ենք դա, բայց հրեշի փորում հայտնվել չի նշանակում, որ դու չես կարող ինչ-որ բան անել, թեկուզ աղոթել, եւ այդ երբ որ դադարում ես, երբ որ գերուց վերածվում ես ճորտի, այսինքն ընդունում ես նաև ներքին ազատությունից, բաց ներքին ազատությունից ես հրաժարվում, դու արդեն քո կարգավիճակը փոխում ես, դրան ոչ ոք չի հարգում, ճորտերին չեն հարգում, գերուն կարող են ազատագրել, օգնել ազատագրվելու, ճորտը անգամ եթե ազատություն է ստանում, միևնույն է հոգում մնում է ճորտ, եւ այս այդ ճորտած ներքին ճորտից ազատվելու այդ ազատագրման խնդիրը այսօր շատ կարևոր է, որովհետև մենք իրատես ենք, որովհետև մենք հասկանում ենք, որ իրողությունները փոխվելու հատկություն ունեն, երբ շատ անսպասելի փոխվելու, ինչպես որովհետև խորթային միության փլուզումը, այսօր շատ շատերը հասկանում են, որ այն իրողությունները, որում ապրում էինք վերջի 30 տարին, վերացել են, եւ ոչ միայն խորթային հետ խորթային տարածքում, այլև ամբողջ աշխարհն է հիմա։ Ուկրաինայի պատերազմը շատ լուրջ փորձագետներ եւ մասնագետներ ասում են, որ համաշխարհային պատմության ճյուղավորման կետ է։ Սա ոչ թե ուկրաինական, ռուսական, եվրոպական, այլ համաշխարհային պատմության ճյուղավորման կետ է։ Եվ այդ ճյուղավորման կետը փոխում է ամբողջ այն իրողությունները, որոնց մենք ծանոթ ենք։ Նոր իրողություններ են հայտնվելու շատ արագ։ Հիմա անցման փուլ է, մենք դժվարանում ենք ասել, թե երբ դա կլինի, բայց անկասկած մարդկության մի նոր իրողությունների, քաղաքական իրողությունների, այդ ժամանակ, երբ որ ժողովուրդը չի ունենում որևիցե պատկերացում, երբ որ կաթվածահար է իր լեզուն, ինքը չի կարողանում արտահայտել իր շահերը, չի կարողանում նկարագրել իր խնդիրները, դրանից ավելի վատ վիճակ չի կարող լինել։ Դրա համար այն, ինչ որ արվում է պարոն Պապյանի կողմից, այն, ինչ որ արվում է Բևեռի կողմից այսօր, ինչքան էլ ինքը ծաղրանքի արժանան այսօր, ինչքան էլ տհաս քաղաքական տհասության հետևանքով այս ամեն ինչը ուրեմն փորձեն լռության մատնել կամ առհասարակ ծաղրել, ինչպես ասեցի, միևնույնը մենք պետք է գիտակցենք բոլորս, որ սա շատ կարևոր գործնեություն է, սա գործնեություն է իսկապես, սա ուղղակի խոսքեր չեն, որտեղ մենք հակադրվում ենք այս միջավայրին, որում այս ամեն ինչ տեղի ունենում։ Շնորհակալություն, պարոն Պապյան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։